Մեր տանը ոչինչ երբևէ չեմ կարող պահել, այս պահել էի իբր թե, բայց Ալեքսանդրը հատուկ բան ունի, պահած իրերը գտնելու համար։ Այս որտեղից գտար։ You know that little pot there was all the chocolate? Հա։ There? Այդտեղից ես գտել This ու is բացել ես։ everyone. Ու բացել է։ Լավ, լավ ես արել, ապրես կյանք, լավն է։ Անուշ։ Լավ կյանք։ Այսքանը ժողովուրդ, Ալեքսից ոչ մի բան երբևէ չեմ կարող պահել։ Ինքը հատուկ զգայարաններով աշխատում է։ Շոկոլադ երբևէ չէր սիրում, չէր ուտում։ Հիմա ինչ է, այս վերջերս սկսել է, եւի որ կոնֆետներ չեմ գնում, ուրիշ շոկոլադներն է սկսել պեղել տանը ու ոչինչ չեմ կարողանում իրենից պահել։ Different taste. Different taste? But on the outside, they're the same. Հա, outside, ասա դրսի կողմից ամեն ինչ նույնն է, նույնն է երևում, բայց մեջը տարբեր է։ Ուտում ես, չես կարա խոսաս հիմա։ Պարում ես։ Շոկոլադը պարելու շոկոլադ էր։ Ապրես։ Դու փորձել։ Փաստորեն երեք հատ տարբեր տեսակ, այս ինչ է, ջանդուջա կոչվում է, այս ինձ ծանոթ չի, Here you go. I already have the շոկոլադ red à l'orange, նարինջով շոկոլադ, brownie ու նման։ Mommy, here you go. Brownie համով։ I already eating this one. Ո՞րն ես հավանել ամենաշատը։ I don't know. Մեկն Not ես կերել for մենակ։ all. Ո՞րից ես փորձել։ Only two. Երկուսից ես փորձել, ո՞րն ես փորձել, կանաչը ու Yes, red. ու կարմիրը։ Ես կանաչն եմ ուզում փորձեմ մի հատ։ Nobody have here. Հա, ընտրել ես իմ համար արդեն։ Այս երեքը իմ համար Oh, առանձնած։ smell. Հալելա։ Look, I need another brown. Չեղավ, չեղավ, հեսա ատամները փչանալու են Ալեքս ջան իրար վրա, հա, մի քիչ գոնե հանգստացի, հետո։ Ամենաշատը ինձ էս ջանդուջան ա հետաքրքիր, տեսնեմ թե ինչ ա, մեջ ինչ էր։ Nothing. Very sweetest, very coolest that tap. Առանձնապես այդքան չեմ կարող ուտեմ։ Այս մեկից ավել դժվար ուտեմ։ Մնացածը հետո, որ հիշեմ կասեմ ինչ էր համը։ Ինքը ոնց որ ամբողջությամբ շոկոլադ լինի, մեջ ոչ մի բան չկա։ Ինչ որ սպիտակ փոքր նուա կա։ Պնդուկը ինչ ա։ Բայց առանձնապես ինչ որ ես ինչ համ չի։ Ով էր կարելի խմել սրա հետ։ Հեռախոսս դնեմ լիցքավորման, որ վերադառնամ ժողովուրդ։ Մինչ շատ մութը չի ընկել, ընկերներ ջան, մենք պատվերներ ենք ստացել։ Ես բացեցի, ճիշտն ասած, առանց ձեզ, միշտ այս տոպրակից միասին ենք հանում։ Մեկը գիրք էր, մեկ էլ սենց։ Երեկվա այն իմ բլուզի պատմությունը իմացաք, մինչև հիմա չեն եկել։ Պետք է երեկ զանգեցինք, էդ իր ասած ձևով բողոքեցինք, ասեցին ժամը 6-ը մինչև կբերեն, որպեսզի փոխեք բլուզը։ Երեկ էլ չեկան, այսօր աչքս ճանապարհին մնաց իրանց, այսօր էլ չեկավ։ Մեկ էլ Ջեսս պատվիրել է իրա համար Բոն մամայի ելակի մուրաբան, երեք բան կա։ Էդ էլ նամակ ուղարկեցին երեկ երեկոյան, երեկոյան չէ, երեքի կողմերն էր, նամակ ուղարկեցին, որ մենք եկել ենք, դուք տանը չեք։ Այն որ ասում է Հիսուս քեզ Քրիստոս, ներքևում հարցնում ենք, ասում է չէ, ոչ մեկ չի եկել, Ջեսը ջղայնացավ արդեն, բան արեց, նորից կոնտակտի դուրս եկավ Amazon-ի ընկերների հետ, ասում է սուտ եք ասում, մենք տանը նստած երեքով մի հատ, մի հոգի չի եկել։ Ոյ, ներեցեք, ներեցեք, բանը, մինչև ժամը 6-ը ձեր մուրաբաները կբերենք։ սպասում ենք, այսօր արդեն 24 ժամը անցել է, մարդ չի եկել։ Ինչև էս որ սենց փափուկ էր ձեռ է տալի, ասեցի կարող է էդի քիչ չենջինն ա, իմ էլ բերել են, մոռացել են ասեմ, որ այդ մեկը իջացնեմ, բայց ընկերներ ջան, այս տոպրակի մեջ էր քիսա, հա։ Չես երևի ուրիշ բան էլ ա պատվիրել, անուն ազգանուն նայեցի, իր անուն ազգանունն էր գրած, որ ասեմ սխալվել են, ուրիշի պատվեր են բերել։ Հիմա տեսնենք ինչ է պատվիրել ամուսնյակս։ Հուսամ, որ նենց բանի հոտ ա գալիս, ուժեղ խոնավության պահեստում երևի մնացել ա։ Հուսամ, որ էս էլ ինչ որ փոքր չափս չի ու էլի հետ ուղարկելու կարիք չի լինի։ Էս ինչ, էս երևի Ալեքսի համար ա։ Ժողովուրդ, չգիտեմ էս ինչ ա։ Երևի Ալեքսի համար ա։ Հա։ Kids category։ Էս երևի որ այստեղ անընդհատ բաներ են անում, ազգային հագուստ, ազգային հագուստ, երևի մտածել ա իր երեխան հետ չմնա ազգային հագուստից, ազգային հագուստ ա պատվիրել Ալեքսիս համար, սենց այն թուրքական բաներ էին էլ լինում, այն շալվարներ, ստեղները սենց մեծ ներքև փոքր, ոնց ա կոչվում, սա էդա, էս լավ լվալ ա պետք։ Ու մեկ էլ էս էլ վերևը, հլա կանչեմ Ալեքսին ասեմ, բայց չփորձի լավ, լվանամ հետո փորձի։ Էս էլ սառոչկեն ա։ Սենց, վայ, Ալեքս, լարի տես դադին քո համար ինչ ա պատվիրել։ Որ հետ չմնաս դասընկերներիցդ։ Սրանից հետո որ ասեն ազգային հագուստով արի, գնաս ազգային հագուստով, տո ոտ, հա ոտ, ոտ, հա ոտ, արի, էլի։ Բայց էսի սրա հետ են հագնում, արի։ Հավանում ես։ Շատ ես հավանում։ So good, what? Շատ սիրուն ա։ Քո դասարանցիները հագնում էին սրանից։ No. Չէ, սրա նման, բայց ազգային հագուստ։ Less like that kind of. Հա, բա ուր ես գնում, շտապում ես, հա? Ուր ես գնում, որ շտապում ես։ Շտապում ա, ասես գնաց։ Հեռախոսը չեմ տալիս, երեկոյան եմ տալիս մենակ այս ժամերին, որ բան անի, չի ուզում վայրկյան կորց։ Բա շալվարդ չտեսար, Ալեքսանդր, արի հլը շալվարդ նայի։ Հլը արի, էս էլ փոխան տա լինելու։ Արի կյանք։ Հատուկ շալվար ա։ Բան կլինի, որ էլ չունենան, չէ, ազգային օր։ Այդ ծիծաղալուն էդ կլինի։ Այս ընթացքում անդադ շաբաթ, այս շաբաթվա այս գլխից այն գլուխ ասում են բանը, ազգային հագուստ, ազգային հագուստ։ Տեսնես, էս հիմի ազգային տոն ունեն էլի, որ հագնի։ Ինչևէ, ժողովուրդ, փաստորեն Ալեքսանդրի ազգային հագուստներ եկել, իմ ազգային հագուստը չեն ուղարկել, որ ես exchange անեմ, հուսամ վաղը կգան։ Այսքանը, ինչ ասեմ, կգնանք, կքնենք, ես վլոգը կշարունակեմ արդեն վաղը, լավ մնացեք, պաչիկներ։ He tightens it up, and then he comes back again. And then he has what's called a double Windsor knot. To the forehand. Idiot. Բարի լույս բոլորին։ Ասենք բարի լույս։ Ալեքսը այսօր այնց շոգ ա հագնվել, ասում եմ, բալ կշոքես, ասում ա, չէ, սիրուն ա սենց։ Հենց շոքես, սառոչկի, կասես, որ շորերդ կեսը հանենք, օքեյ։ Որ շոքես, կասես, որ շորերիդ կեսը հանենք, որ շատ շոքես։ Ոտ, ոտ, ասում եմ, հենց շոքես, չես լսում ես աղմուկին։ Ես էլ ինքս ինձ չեմ լսում։ Պետք է հարցնեմ, մենք այն որ մի քանի գեյթ ունենք, Ջեսից ջեմերը դեռ մինչև հիմա չի եկել, ես հատ ասեք հոգնեցի ջեմերից, բայց ուզում եմ տեսնեմ ստեղ կարող ա ստեղ են թողել, ես ինձ գեյթի մոտ եմ։ Այստեղ այստեղ այս մյուս gate-ի մոտ, որովհետև Ջեսի այդ մուրաբաները Amazon-ը նամակ ա գրել, որ security-ն են տվել, կոնկրետ մեր շենքի հենց security-ին հարցնում ենք, ասում է, չէ, չեմ բերել, ու 100% վստահում եմ էլ տղաներին հաստատ, որ ասում են չեմ բերել, ուրեմն չեմ բերել։ Մտածեցի, գուցե այս ընդհանուր gate-ի մոտ են իրանք թողել, երկու հատ կետ ունենք, մի հատ ստեղ, մի հատ էլ մի քիչ ներքև։ Ամեն դեպքում եկա իրանց էլ հարցնեմ, իրանք էլ չեն ստացել, ասում եմ, մի հատ էլ մյուս gate-ի մոտ գնա, ասում եմ, մի հատ զանգեք, չկարողացավ միանալ։ Ինչևէ, կքայլենք այնտեղ։ Հիմա այս խանութը գնանք, գողանում են ժողովուրդ, ստեղ եթե հատկապես բան չի լինի, չէ, կոդ չի ունենում, այդ OTP են ասում, ինչ են ասում, առաքիչները, չեմ իմանում ինչ են անում, բայց անհետանում են Amazon-ի պատվերները։ Մենք արդեն ինչքան ժամանակ է այստեղ ենք, չէ՞։ Ամբողջ օրը Amazon-ի եթե պատվեր ենք բանանում, դնում, կորում է մեծ մասը, այտենց բան է անում, որ չի եկել, չի գալիս։ Ինչևէ, մի երկու գնում ունեմ, ստեղ գնումները անենք, Ալեքսի հետ եկանք։ Ես գիտեմ, Ալեքսս երկու շաբաթ ամբողջական տանն է, պարզվում է։ Այսօր ես արթնացա, ասում է, Լյան, ասում է, երեխեն դասի չի, ասում եմ, չէ, ասում եմ, երկու շաբաթ, բայց մեջս իրա հարցից իմ մեջ կասկած ընկավ, ասում եմ, կարող է դասի է։ Նայեցի իրա, աստեղ փակել են դռները։ Նայեցի իրա արձակուրդի այդ բանը, տեսնեմ, որ լավ է, այսօր չէր դասը, այսօր ու վաղը, այսինքն երկուշաբթի, երեքշաբթի տանն է, չորեքշաբթի օրվանից դասի է։ Դրա համար արխային է ընկել, գիտե երկու շաբաթ երեխեն դասի է, էս ինչի են փակել այս բանը, gate-երը։ Այստեղ էս մեր բադմինտոնի բանն է, որ այստեղ վոլեյբոլ խաղալու տեղ է։ Բարձրացավ երևի վերև, ծառը բարձրացավ, բալ, սկյուռիկ էր։ Այն ներքևին արդեն ծանոթ եք, այս մասում չեք եղել դուք, ընկերներ ջան։ Արի բալ։ Արի դե։ Այս հողակտորները, ասել եմ, չէ, սենց վաճառում են, կան մարդիկ, որ գնում են, սենց 4 հարկանի շենք են սարքում ու ամեն հարկը վարձով են տալի, ամեն հարկը, ամեն բնակարան էլի, ոնց որ 4 հարկանի փոքր շենքեր են սարքում, վարձով են տալիս ոմանք, ու կան մարդիկ, որոնք, օրինակ, այս մարդը ինքը իր համար է առել, երևում է լավ մի հոգու տունը։ Մենք միշտ խանութ որ գալիս ենք, ոնց որ այն կողմով ենք դուրս գալիս։ Այստեղից կմտնենք այդ շենք, շենքի բակով դուրս կգանք, կգնանք խանութ։ Այն մատիտ էր ուզում, որ հետևորատին լինի։ Ասել է դպրոց գնալուց։ Հա, հավեսն են, չէ՞։ Պլաստիկը։ Հա, հավեսն են։ Ձեր մի դուր դրանք ապակի են բալես։ Հա։ Արի գնանք մատի, հա, հավես բաներ են, սիրուն են, որ սենց նայես ուղղակի։ Արի գնանք մատիտիդ մոտ։ Հա, I see։ Բայց դու երբեք ժամանակ չունես խաղաս։ Միշտ ամեն ինչով զբաղվում ես, բայց խաղալիքներդ մնում են այնտեղ մամայի համար։ Մաման ա խաղում, փոշիները սրբում։ Արի, այստեղ ա, վեր, այստեղ ան։ Արի բալ։ Look, we can make slime. Այսօր խաղալիք չենք վերցնում։ Գիտեմ, բայց այս slime-ը ոնց եմ հանելու ես, եթե այստեղ, ասենք, կահույքին անես այդ, ինչ անես, նստարաններին որ անես, աթոռներին։ Դիր վերև, հա։ Ապրես։ Արի, արի, արի շուտ գնանք։ Մատիտներդ որ վերցնես։ Արի բալ։ Ասում եմ, մի քիչ խաղանք, հետո գնանք։ Mommy, I think we have Չէ, չէ, մի հանի կոշիկներ, բալես, պետք չի հանես։ Ալեքս, այնտեղ երեխեք կան, խաղում են, կուզես գնաս խաղաս։ Աղջիկներ են ոնց մա չէ։ Ինչ են անում, պարում են, թռվռում են։ Համարյա մեր տան մոտ են, կես մեր տան մոտի այգին է։ Counting in Canada. Counting in Canada? Oh my God, you're... Դու հասկացար, հա? Մաման չի հասկացավ ինչ էին ասում։ I can understand. No, that's cool, no? Մրջյուններ են։ Yeah. Արի չի, արի չի, մրջյուններ են նստարանի վրա։ Արի գնանք, արի գնանք ընկերոջդ մոտ։ Բանը, այս կողմով կարանք անցնենք, արի բալ։ Գնանք ընկերոջդ մոտ, հա, որ համ նոր խաղերովդ խաղաս հետը, այս անվտանգության տղան ու Ալեքսը, որ ասում է, լավ ընկերներ են դարձել, չիպս ա վերցրել, գնան տեսնեն ով կարա, կծու չիպս ա վերցրել, երկու հատ, մի հատ իրան, մի հատ այդ տղուն, տեսնեն ով կարա ուտի հետ կծու չիպսը։ Գալիս եմ, մեկ էլ մի հատ սենց ինչ-որ բզես, մեծ ուտ էր։ Թռնելով այն կողմից եկավ, ավարիա տվեց, թշես հետ գնաց։ Զավակը ողջ է, տեսա՞ր։ Տեսա։ Հա, արագ էր շատ, չէ՞, տեսա՞ր։ Վախեցա, ոնց որ մեկը քարով խփեց, այն էս հատվածից։ No, it's over there. Չէ, դու չէ, մոծակ էր, ինչ-որ բան էր թռնում, քարի չափ։ How to run and not over there. Հա, քո քարով էր խաղում, ասում է, չէ, ես չեմ խփել, որ քարով ասեց, ոնց որ քարով մեկը խփեր։ Չէ, բալես, դու հետևից էիր գալիս, դու չէիր կարա։ It's only for this month. Only little, not too far away. Okay, my love. It's only Արդեն տունն ենք, տան մոտ ենք։ Mommy. Գնանք շորերը փոխել, շատ հաց։ Just go over your head like that. Okay. Ահա։ Մենք մեր հետ բերեցինք, ես Ալեքսը իր համար մի հատ յոյոյ ա վերցրել։ Ինչ արժեր, 125 ռուպի։ Ո՞նց պիտի խաղաս, գիտես։ Յոյոյ ա տուն։ Այստեղ ձու, ահա, այս հարկավոր է զգուշ տեղավորել, չկոտրվի։ Միշտ կոտրված եմ ունենում մի հատ երկու հատ։ Գրիչ ա վերցրել իր համար։ Գրիչ է, այստեղ մատ է Ալեքս, pencil ա ոնց որ։ Pencil։ Այստեղ ռետինով մատիտ էր շատ ուզում, ռետինով հա, ջանի։ Ձեռքերդ չես լվացա, հանկարծ ոչ մի բան չուտես։ Հենց ինչ-որ վատ բան, մանգոյի հյութ մի հատ և յոգուրտներ։ Հա, արդեն պետք է դասերդ, ես գիտեի շատ ժամանակ ունես, այսօր բան սկսես Behind this, another one, Lucy. Ահա։ And this. Ա, եթե հանում ես էլի կա։ Yes. Ստեղ ինչ-որ ռետիններ, ես էլ ուզում։ Look. Ամանով, ամանի համար ա ուզել ռետինը։ Mommy, look. That's fun. Yeah, very cool. Շատ հավեսն է։ It's a pen. Որ փոքր էիր, մի հատ սրա նման ունեիր, գիտես, Ալեքս, հա, չեմ հիշում ինչ արեցինք, բայց բանը, And like this. Էմիրություններում էր, Ալեքս, որ դպրոց էիր գնում, այնտեղ նվերել էինք առել, այնտեղ երեխեքի համար, ծննդիդ բանը, նվերների մեջ էր։ Good, right? Good, շատ հավեսն է, հա։ Everybody has. Բոլորը ունենք, ահա, հիմա դու էլ ունես, ասում եմ, դպրոցում բոլորը ունեն։ Դու էլ ունես, հիմա ուրախ ես կյանք։ Yes. Okay, մնում է մնացած գնումներն էլ բերեն, դասերդ լավ սովորես, որ գնաս դպրոց արդեն, վաղը չէ մյուս օրվանից։ Մյուս գնումներն էլ բերեցին այստեղ, այս չիպսերը, որ պետք է գնա ընկերոջ հետ, հիմա երկուսով տեսնեն, ասում է գնամ տեսնեմ, ով կհավանի, ոնց որ ով կարա ուտի կծու, ասում եմ, նա այ մարդ, հնդիկ մարդ է, լավ սովոր ա կծվին, դու հեչ մի մտածի, ստեղ աղի, աղով, բան, այդ ինչ անունն, աղով չիպս մեր համար, այստեղ մի հատ eggplant, այս գիտեք ինչ եմ անում, խորովում եմ, ինքը տապանադի նման եմ պատրաստում, բանը, դիփերի համար, տենց ուտում ա Ալեքսը, հետ էլ լոլիկ եմ խառնում, կարմրում ա գույնը, մեծ հաճույքով ուտում ա, սենց, եթե ինչ սարքեմ, չի ուտի։ Ինչևէ, այստեղ մածուն, մանգո բուրֆի ա կոչվում, բաղադրիչների մեջ, ոնց որ թե նորմալ էին բաղադրիչներ, շաքարավազ, բան, արևածաղկի ձեթ, մանգոյի, մանգո ոնց որ, milk, կաթ, բենգալի flower, բան, կարդամոն և բենգալի գրամը սիսեռի ալյուրն է։ Մի խոսքով Ալեքսն ա վերցրել, այստեղ մանգոյի սենց կոնֆետ, իրա համար մի հատ milkshake ա վերցրել, կաթնային, բանան լիքը և ձմերուկ, էս ամբողջ չէ, սենց։ Հա, հավանել էր, 1242 ռուպի արժեր այս բոլոր գնումները, ընկերներ։ Հիմա արագ-արագ լվանում եմ, տեղավորեմ ու մեր վլոգը կշարունակեմ։ Գնում ես կյանք։ Դե ձեզ հաճելի ժամանց։ Որ տենց գնում է այնտեղ, ես էլ գալիս եմ բալկոն, ես էլ բալկոնից եմ իրանց նայում, ոնց որ տենց չի էլի, շատ ժամանակ եմ ունենում։ Գալիս են նստում են ինձ քարին, տենց գելաճի են անում, խաղում են, ֆուտբոլ են խաղում, զբաղվում են իրար հետ։ Կծու էր, թե չէ։ Ասում եմ, իմ համար կծու էր, ասում եմ, մամի, բայց ինքը կերավ, բա ինքը հնդիկ ա կյանք, իրան կծու են ուտում։ Բա ինքը ուտում էր դեռ, բա ջուր խմում էր վրայից։ Բոլորն է շարփ։ Չէ, եթե չես ուզում, դու քո մատիտները հետո կանես, պարտադիր չի հիմա անես։ Գիտես ինչ արա։ Հիմա ձեռքդ գնա լվացի, որ բան անենք, բան եմ տալու փորձարկես։ Համով բան ուտես մի հատ։ Մեզ ասես լավն ա, թե չէ, ես է պետք ա փորձեմ քո հետ։ Այս մատիտները շատ հավանեցիր, հա։ Ես հա շատ։ You can do like this. Խաղալիք ես, դասերի ժամանակ կխաղաք։ Դաս անելու փոխարեն, դաս սովորելու փոխարեն, դասերը սովորում են, չեն անում։ And the one for this. Իսկ էս սրանով խաղացիր։ Լավն էր։ Հա։ Էս լավն էր, Ալեքս, խաղացիր։ So difficult. It was difficult. Yeah, you have to train. Look, so many what? So many pieces. Չխառնես գույները։ Կարաս հակառակը հավաքես, գիտես, կապուտը առաջինը դնես։ No. Չէ։ Նույն ձևի պետք է անես։ Blue, green, yellow. Լավ, փորձում ենք, հիմի փորձարկում անում ենք, թե չէ։ Սենց պատրաստվի, որ այդ փորձարկենք մի հատ այն հնդկական բանը, քաղցրավենիքը, որ վերցրի։ Հիմա մի հատ հետաքրքիր բանով եմ ձեր հետ կիսվելու։ Պետք է աշխատեմ 1 միլիոն։ Ես չգիտեի այդ մասին, շատ-շատ հետաքրքիր է։ Ուրեմն Ամերիկան այն եզակի երկրներից է, որ նախագահական ընտրությունների ժամանակ, երբ որ դու նախագահներ են եղել, որ 500 հազարի չափով կամ 1 միլիոնի չափով, հիմա ոնց որ թե 1 միլիոնի չափով է, երբ որ այդ քարոզարշավի ժամանակ դու այդ թեկնածուին ոնց որ սատարում ես, գումար ես ներդնում իր հաջողության համար, 1 միլիոն, հա, եկեք 1 միլիոնի մասին խոսենք, ապա այն նախագահը, ով որ ընտրվում է, այսինքն դառնում է արդեն նախագահ, նորանշանակ նախագահ է, այսպես եկեք ասենք, 30% դիվանագետների, դեսպանների ինքը նշանակում է հենց այդ հոգաբարձուների թիմին է նշանակում, այսինքն հիմնականում Մեծ Բրիտանիայի դեսպան, եվրոպական բոլոր երկրները համարյա, թե Ճապոնիային շատերը ուզում այդ Ճապոնիայի դեսպան լինեն, Ավստրալիայի դեսպանը, որովհետև այնտեղ հարաբերությունները, նորմալ հարաբերություններ են, ոնց որ բարդ հարաբերություններ չեն, բարդ իրավիճակներ չեն, ամեն ինչ կարգավորված է, ասենք, դե ուղղակի դեսպանը պետք է գնա, նշանակվի ինչ որ քաղաքական որոշակի հարցեր, բայց այդտեղ շատ խիստ չի։ Հոգեբարձուները մոտավորապես 30%-ն է կազմում, որ դեսպան են նշանակվում այդպես եվրոպական երկրներում։ Բայց չի նշանակում էլի, որ դեսպանները բոլորը հենց այդպես հոգեբարձուների խմբից են բաղկացած, չէ, 70%-ը հենց պրոֆեսիոնալ դեսպաններ են, ովքեր որ նշանակվում են ամենաբարդ երկրներում, ասենք Ռուսաստանն է, Չինաստանն է, դեռ Աֆղանստանում, այն երկրներում, որտեղ որ բարդ իրավիճակ են, մասնագիտական մոտեցում է էլի հարկավոր, ամեն դեպքում դա շատ կարևոր է։ Տանք հենա scissors-ը, վերջ, ես գնամ տամ քեզ scissors։ Գնա վերջրու։ Հա, ինչ է ասում, բայց դա էլ չի, հա, բայց մի բան էլ ասեմ էլի, ժողովուրդ, եթե 1 միլիոն դոլար ունեք ձեր գրպանում, հիմա չգնաք ասեք, եկել եմ, որ դառնամ դեսպան, դա արդեն կնշանակի, բան, ոնց որ կոռուպցիա կնշանակի։ Մենակ դա կարող եք անել, ինչ անունը, երբ որ նախագահական ընտրություններն են, այդ քարոզարշավն է, այդ արշավների ժամանակ, այդ ժամանակ կարելի է անել, թույլատրվում է, դա եղել է Բայդենի ժամանակ, Օբամայի ժամանակ, մոտ խոսքով շատ հնից գալիս է։ Ի դեպ, այս տարվա Մեծ Բրիտանիայի դեսպանը հենց այդպես էլ նշանակվել է, ինքը նախագահական ընտրություններին 1 միլիոն դոլար է այդպես ներդրել, հա, ոնց որ նախագահի ընտրությունների համար քարոզարշավին, ինքը Johnson and Johnson հայտնի ֆիրմայի ժառանգորդն է, ով հիմա հենց Մեծ Բրիտանիայի դեսպանն է։ Հետաքրքիր, մենակ ինքը չէ, շատ կային։ Այս տարի, եթե չեմ սխալվում, նույնիսկ 40%-ը հենց հոգաբարձուների թիմն ա եղել, շատ հայտնի մարդիկ կային, ովքեր որ ընտրվել են։ Հետաքրքիր է, ու ոնց որ նախագահը իրա կողմից, քանի որ իրան վստահել են, իրա քարոզարշավին մասնակցել են, այդքան չէ որ մարդ ես կարող նաև նախագահը չընտրվի, բայց մարդիկ ինչքան համոզված են, ինչքան են ուզում, չէ, սատարել այդ մարդուն, ու ընդունված է, որ նախագահն էլ իր կողմից շնորհակալություն հայտնելու համար այդպես նշանակում է, ընտանիքի անդամներին կարող է նշանակի, որովհետև դե ընտանիքի անդամներն էլ չէ, աջակցում են այդ մարդուն, կամ այդպես ֆինանսապես ովքեր որ ներդրում են անում։ Հետաքրքիր է, ինձ հետաքրքիր էր նաև տեսնել, ասենք, ուրիշ երկրներ ուներ, բայց ուրիշ երկրներ չտեսա, ոնց որ թե ինչքանով ինձ հնարավոր եղավ տեղեկությունը իմանալ, միայն Ամերիկայի Միացյալ Նահանգները ունի այդ բանը, ինձ թվում է հետաքրքիր է, հաճելի է ամեն դեպքում։ Այսքանը ժողովուրդ, Ալեքս ջան, կարողանանք փորձարկենք, Ալեքսն են ցավոք։ Und hier. Ա, անունդ ես գրում։ Ինչի ես անում։ My name tag because everyone is have those and I not have, so it can maybe go to somebody else. Հա, վախենում ես։ Ոչինչ, ոչինչ, մի ջղայնացի, ես քեզ ուրիշ միտք կտամ։ Մենք ոչ թե բանը կանենք, այլ մենք վրան ուղղակի թեթևակի ներկ կանենք։ Okay, դու գնա լվացվի արի, ես քեզ կօգնեմ այդ հարցում, բալես, մենք ուրիշ ձև կանենք։ Բայց բոլորը չես տանելու, չէ՞, մեկն ես տանելու դպրոց հետդ, չէ՞։ Ա, Սաղ տանելու ես դպրոց։ Տար կյանք, տար։ Ես ուզում եմ փորձեմ, մի հատ ուզում եմ սուրճ խմեմ, Ալեքս, ես աչքս մնաց այդ հնդկական քաղցրավենիքի վրա։ Orange with Ես ինձ լավ եմ նայելու, որովհետև սուրճս լինեմ, տենց եմ որոշել։ Ձմերուկը տեսնենք լավն ա թե չէ, այդ աղջկան խնդրեցի, որպեսզի ինքը ընտրի։ Հուսամ, որ լավն ա։ տմբացրեց, տմբացրեց, ասում է ծանր է, ասում է, բայց կարմիր է, մեկ ուրիշն էլ ընտրեց, ասում է, այս մեկը ոչ որ ավելի լավն է։ Տեսնենք։ Այս կլոր էր, դրա համար վերցրի ավելի շուտ։ Լավն է։ Մնացածը երկարոտ է։ Ձմերուկներ լինեն բերում, բայց եթե չլվացվես, չես կարող ուտես, Ալեքս։ Օ, ընտիրություն։ Այսօր special ձևով եմ կտրելու։ Տեսնեմ կհավանես, բայց մինչև հավանելը ձեռքերդ արագ գնա լվացի։ Վաու։ Վաու, յա, գնա շուտ լվացվի արի։ How you so backward to me? Արի շուտ շուտ լվացի արի։ I want popsicle. You hold it like this and it is a real popsicle. Now you need a stick to be in there. Stick? Yes. Լավ, դե stick չունենք։ What? Սենց, սենց, What? Չի մտնի էդի, բալես։ Չի մտնի, արի բաս։ Hold. Էդի տենց չի, հա, բայց այդտեղ ես ու, բայց, սպասի, սպասի։ Այդ դեպքում պետք է սա էլ կտրեմ։ Հակառակ դեպքում էդի բռնելու համար էր։ Now it's a real popsicle. Հա, հա։ You see what? Well broken Ափսե, popsicle. ափսե, ափսե։ It's a popsicle. Popsicle, նա գիտես, դրա մեջ արհեստական ոչ մի բան չկա։ Հա։ Finally, the now called popsicle. I want more popsicle. Please, can I please have more popsicle? Հա, բալես, առանց please-ի։ Անց։ Այդ փայտիկիդ վրեն էլի։ Yes, I love it like that. Ուրիշ love համ ա լինում, հա, դե։ Yes. Հա, ուրիշ համ ա լինում։ Lemon. Lemon համ ա լինում, Yes. հա։ Որ դնում ես ձմերուկը փայտիկի վրա, Lemon. կիտրոն, ասա, Կիտրոն։ Կիտրոնի համ ա լինում։ It's look like a sunset. Հա։ Lemon. Փորձել եք։ Հələ փորձեք ձեր տանը։ Վստահ եք Ալեքսանդրին, որ ասում է կիտրոնի համ ա գալիս, չէ՞։ Ուրեմն կիտրոնի համ ա գալիս։ Սուրճս պատրաստ է։ Oh, wow, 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 wow. Wow. It's like Սենց է this. մեջը, տեսնեմ։ The maybe. It's mango. Mango. Ահա, մանգո է, ահա։ I'll take this one. You also try. Mommy, also, you also have to Դե try. քո համը տատոսով կտաս։ Մամի։ Ապրես։ Շորերդ մի քսի կյանք, ես եմ լվալու այդ շորերը։ Ինչ մեծ է կտրած։ Yes. Չէ։ Պնդոտ է մի քիչ։ Լավ, հələ փորձի տեսնենք ինչ կարծիքի ես։ Լավն է, արժի։ Լավը չի։ Լավն է ու վատը, որ պահը դուրդ եկավ, ինչն էր լավը։ The mango Մանգոյի and թեստը։ the outside no. Խմորը լավը չի, հա, բայց մանգոյի համը լավ է։ Okay։ Որ մյուս անգամ տեսնեմ խանութում էլ չառնեմ։ Չէ, չենք առնի ուրեմն։ Շատ քաղցր է, Ալեքս։ Yes? Very, very sweet. Yes. That is also mom's feeling. Դե ես զգում։ Yes. Մանգոյի համը լավ է, էս շատ մեծ է, սրա էս պիտի բաժանես 4 մասի, փոքր կտոր ուտես։ Ահա որ քաղցր է։ So sweet. Իրիսը պնդոտ է լինում։ Իմ թարմ պատրաստած իրիս որ լինում է, հեշտ կառովկա կար է, ռուսական։ Դրա նման է, բայց մանգոյի համով։ Ու շատ քաղցր։ Ցտեսություն ասենք բոլորին։ Ես կարամ արդեն ասեմ, ասում եմ, մամ, բերանս զբաղված է, չեմ կարող ասել ձեզ, ասում ենք ցտեսություն, մինչ նոր հանդիպում։ Ցտեսություն։ Whip. Այդ ինչ է։ Confet. Դե հիմա ասա, էդի լավն էր, թե չէ։